2011 թվականի 11-րդ ամսվա 11-րդ օրը տասնմեկ անց տասնմեկ րոպեին իրականանում են բոլորի երազանքները։ Հենց այդ խորհրդանշական պահին այսօր Երևանում մի խումբ երիտասարդներ թղթի վրա գրված իրենց երազանքներով զարդարեցին երազանքների ծառը։ Որպես իրենց երազանքների խորհրդանշական վայր նրանք ընտրել էին Ալեքսանդր Մյասնիկյանի արձանի հարևանությամբ գտնվող այգին։ Այսօրը 100 տարին մեկ է լինում ու 11:11 որոշել ենք կազմակերպենք ֆլեշմոբ, որ բոլորս երազանք պահենք ու ասում եմ, որ այդ երազանքը անպայման կկատարվի։ Իսկ ինչի՞ մասին են երազում ֆլեշմոբի երիտասարդ մասնակիցները։ Երազում եմ, որ ունենամ ամեն ինչ ինձ երջանիկ զգալու համար։ Ես չեմ ասի, ես ինչ եմ երազում, բայց կապված է անձնական կյանքի, կարիերայի, ընտանիքի, մի խոսքով այն ամեն ինչի հետ, ինչ կապ ունի երջանկության հետ։ Որ բոլորը երջանիկ լինեն, հետևաբար ես էլ երջանիկ կլինեմ, որ իմ մոտիկները երջանիկ լինեն։ Ես էլ հակառակը գրեցի, որ ես երջանիկ կլինեմ, դրա մեջ հասկանալով, որ բոլորը պետք է երջանիկ լինեն։ Երազանքների ծառն այսօր ամփոփեց ամենատարբեր ցանկություններ՝ ռոք խմբի հետ ելույթ ունենալուց, սիրած անձնավորության հետ կյանքը կապելուց մինչև լավ մասնագետ լինելը։ Միջոցառումը կազմակերպել էին Love You AM երիտասարդական կայքի աշխատակիցները, նպատակը մեկն է։ Ընդհանուր պատկեր ունենանք, թե ինչի մասին է երազում հայ երիտասարդությունը։ Լուսինե Դեմիրճյան, Սարգիս Համբարձումյան, Այբ։